Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պան Մամիջանյան, տեղյակ եք, որ Փաշինյանը ներկայացրեց, թե քանի դրույթից է բաղկացած խաղաղության պայմանագիրը, 17 դրույթ է, 13 համաձայնեցված է, 3 մասամբ, և հիմա Հայաստան առաջարկում է 16 կետերով ստորագրել, իսկ մյուսի մասով շարունակել քննարկումները. Եթե հետևել եք, իշխանությունը չի ցանկանում բարձրաձայնել, թե այդ որ մի կետն է, որ համաձայնություն ընդհանրապես չկա և իրենք դուրս են բերել, և գիտեք, որ Բաքուն էլ մերժեց 16 կետով ստորագրելու, ձեր կարծիքով ինչի մասին է խոսքը և ինչի շուրջ են գալիս համաձայնության, և մի հարց էլ կանոնակարգի հետ կապված սահմանազատման հանձնաժողովների, գիտեք, սահմանադրական դատարանում է ամսի 10-ից և այն գալու է խորհրդարան, ընդդիմությունը կոնկրետ դուք ունեք, հստակ դիրքորոշում դեմ եք քվեարկելու, թե ոչ? Շնորհակալություն։ Եկեք վերջի հարցից գնամ։ Կանոնակարգի հետ կապված Հայաստանի Հանրապետական կուսակցությունը տարածել է հայտարարություն։ Մինչ այդ ես ազգային ժողովի հայտարարությունների ժամին դրա խոցելի կետերի վերաբերյալ խոսել եմ։ Քանի որ հարցը համաձայնական դատարանում է գտնվում, ես հայտարարությունից զատ որևէ բան չեմ ասի, բայց այնտեղ հստակ նշված է, թե որ հակասությունը իրավական, այսինքն թե որ փաստաթղթի վրա են հիմնվում, թե ինչ խոցելիություն են դնում, առաջին, երկրորդ, կարող էին օգտագործել լրիվ այլ փաստաթուղթ, 88 թվականի փաստաթուղթը, դա մեր հայտարարության մեջ ասված է, որը շատ ավելի շահեկան էր Հայաստանի Հանրապետության, շահեկանը վիճելի է, ընդունելի էր, հա, այսպես ծավալել։ Եվ ոչ պակաս կարևոր կետը հատվածային սահմանազատման վերաբերյալ կետը, որը, հա, միջազգային իրավունքի և միջազգային հարաբերությունների լեզվից առօրյա լեզվի փոխելով հետևյալն է, այսինքն ըստ այդ կանոնակարգի հատված-հատված կարելի է իրականացնել սահմանազատումը, դուրում տարբեր պրինցիպներով, տարբեր քարտեզներով, տարբեր իրավական փաստաթղթերով։ Ադրբեջանի ստեղ ձեռատալի 76-ը, ստեղ 76-ով, ստեղ ձեռատալի 88-ը, ստեղ 88-ով, ու այսպես շարունակ։ Ու այդ բոլոր հատվածային սահմանազատումները լինելու են վերջնական, մինչև միջպետական փաստաթղթի կնքումը և դրա բոլոր ներպետական փուլերով անցնել, այսինքն ՍԴ, հետո ազգային ժողով, ինչ կարող է տեղի ունենալ հողի վրա։ Ադրբեջանը իրեն հետաքրող բոլոր հատվածներում կարող է ստանալ սահմանազատման հատվածային ու ըստ կանոնակարգի վերջնական լուծումներ, ինչպես արեց Կիրանցում, մենք 4 գյուղ կորցրեցինք, որից հետո վերջնական գործընթացին նույնիսկ չգնա, ու այդ հատվածային սահմանազատումները լինեն վերջնական, անբեկանելի, առանց ռատիֆիկացիայի, առանց ներպետական փուլերի անցնելու, այսինքն միանձնյա զիջումների մասին ենք մենք խոսում, դա երկրորդ հարցի հետ կապված, և ևս մեկ անգամ երկրորդելով Հայաստանի Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի հայտարարությունը, կոչ եմ անում սահմանադրական դատարանին, պահանջում եմ սահմանադրական դատարանից շատ ուշադիր լինել և քննության առնել այդ կետերը։ Առաջի հարցը մեկ բառով կհիշեցնեք։ Շնորհակալություն, հիշեցի։ Խաղաղության պայմանագիրն այդ փաստաթուղթը անվանել է մեղք է, որովհետև եկեք իրար հետ նայենք։ Նախ առաջի կետից ասեմ, ես չգիտեմ, թե որն է այդ կետը, որը իրենք չեն հանել են, շատ հետաքրքիր պրինցիպա, չէ, Հայաստանի Հանրապետությունը այդ կետը հետաքրքրում էր, չէ, եթե Ադրբեջանին բանակցությունների ընթացքում դա առաջարկվում էր, Ադրբեջանը չի համաձայնվել, հա լավ, դեկի քանենք, հանճարեղ պրինցիպա, Հայաստանը ունի SSSS շահերը, SSS շահերին Ադրբեջանը չի համաձայնվում, հա լավ, դեկի քանենք, առանց դրա ստորագրենք։ Այսպես կոչված խաղաղության պայմանագիրը վաղուց արդեն իր բովանդակությամբ անընկալելի փաստաթուղթ է դարձել իմ համար։ Գերիների վերաբերյալ Սիմոնյանը, Փաշինյանը, բոլորը ասացին, որ չկա։ Սահմանազատումը դրա հետ չի կապվում որևէ կերպ իրավական տեսանկյունից, ես պաշտոնական հայտարություններն եմ ասում, այս պայի դրությամբ ինչ եղել է։ Հաջորդ ինչն էին հանել մեջից, հա, տրանսպորտային հանգույցները, հանվածա չկա։ Լավ, մեր շահը այդ փաստաթղթի մեջ որն է, անունը խաղաղության պայմանագիր, որ հաջորդ ընտրություններին, իսկ Փաշինյանը Քիմիկվանից ընտրությունների էին պատրաստում, որտեղ անվտանգություն, սահմաններ, բանակ, իրենք տկած ունեն տենց բաների վրա, իրենք իրենց իշխանությունն է տարիքում։ Հաջորդ քարոզարշավը ապագա կա ու խաղաղություն կա, հա, բրենդը օգտագործելու հարցն է,
Այսինքն Ադրբեջանից իրանք հիմա գնում են հաջորդ իրենց քարոզարշավի սլոգանը։ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը այս պահին զբաղված է Ադրբեջանից իրենց հաջորդ քարոզարշավի սլոգանը քննարկելով։ Իսկ ինչով է վճարելու այդ գնման դիմաց Հայաստանի Հանրապետության անվտանգային շահերով։ Ինչ ուզում եք սահմանազատեք, ինչ գյուղ ուզում եք տամ, մենակ թողեք ես խաղաղություն բառը հաջորդ ընտրություններին օգտագործեմ։ Նիկոլ Փաշինյան, ավելի լավ է դա առավոտը պոստաներ, գոնե կյանքում մի անգամ ճշմարտություն ասած կլներ էլի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Ես չգիտեմ, որ նա այդ կետը որը համաձայնեցված չէ, բայց ամենայն դեպս այդ փաստաթուղթը ըստ իրենց իսկ հայտարարությունների վաղուց արդեն որևէ Հայաստանի Հանրապետության շահից բխող բանդակություն չի պարունակում եւ վերջին կետը։ Ինքը ինչ էր անում, հպարտանում էր, չէ՞, վերջի հարցուպատասխանին ասել, որ Հայաստանը եւ Ադրբեջանը իրար հետ ուղիղ եւ այլն առանց միջնորդ, առանց երաշխավոր։ Իսկ ով այդ խաղաղությունը երաշխավորելու։ Ընդ որում խնդրում եմ ուշադրություն դարձնել, ես որևէ երկրի անուն չեմ տվել։ Ես աշխարհակաղակական նախասիրություններ չունեմ։ Ես ունեմ մի նախասիրություն՝ Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախը։ Ով որ մի աշխարհակաղակական միավորը լինի, դա միջազգային կառույց, լինի դա գերտերություն, լինի դա տարածաշրջանային դերակատար, ով է երաշխավորելու այդ խաղաղությունը։ Թե Փաշինյանը էլի գնալու է հատուցում պահանջող հայացքով նայի ու բոլորը գնան։ Գիտեք, քաղաքականությունը այդպես չի արվում։ Քաղաքականությունը TikTok-ով, TikTok-ի լայքերով չի որոշվում։ Այն որ TikTok-ի լայքերով որոշվեր, ինքը իրոք հզոր վարչապետ կլներ, իսկ սենց ժողովրդը վաղուց իր պատասխանը ու իր անունը տվել է։ Շնորհակալություն։